Կինավանեսյանի իհարկե շատ գեղեցիկ եք ասում հանրային իրազեկում, բայց դա գովազդ է։ Տեղերի գովազդը արգելվում է, եւ ես այդ հանձնաժողովից չեմ, բայց հետեւել եմ նիստերը, քննարկումները, տեսել եմ ինչպես եք բացատրում։ Ես այդպես էլ խելամիտ եւ հիմնավոր բացատրություն չլսեցի, թե դեղատոմսով թողարկվող եւ փաստացի պետական տրամադրվող դեղերի համար ինչի համար եք ցանկանում գովազդ անել։ Ես դրա համար հիմնավոր խելամիտ բացատրություն չլսեցի։ Կպատասխանեք, խնդրում եմ։ Շնորհակալություն, Տիկին Պողոսյան։ Ուրեմն նշեմ, գովազդ իրենից ենթադրում է անգամ անվանման հիշատակումը։ Ուստի մենք պրակտիկորեն զրկված ենք քաղաքացիներին տրամադրել իրենց հուզող հարցերին, հետաքրքրող հարցերի վերաբերյալ տեղեկատվություն։ Եվ անգամ անվանման հիշատակումը խնդիրներ է ստեղծում մեզ համար։ Դրա համար մեր կողմից հանրային իրազեկումը ոչ թե ուղված է տվյալ պրոդուկտի առաջխաղացմանը կամ կլասիկ առումով գովազդմանը, այլ դրա վերաբերյալ ուրեմն տեղեկատվության տրամադրմանը, սակայն օրենքի տրամաբանության համապատասխան անգամ տեղեկատվության տրամադրումը կարող է դիտարկվել որպես գովազդ։ Ես կուզեի նշել, որ մենք հստակ խիստ ժամանակ շրջանակ ենք նախատեսել, թե որ դեղորայքին է դա վերաբերվում, դրանք պետական նպատակային ծրագրերով արդեն իսկ ձեռքբերված պետական բյուջեի միջոցներով դեղորայքն է, այսինքն դրանց առաջխաղացման, վաճառքի խթանման կամ կլասիկ առումով գովազդի որևէ կարիք չկա։ Սակայն քաղաքացիները պետք է իրազեկված լինեն, թե պետությունը ինչ դեղորայք է տրամադրում, եւ դրա վերաբերյալ ամբողջ տեղեկատվությունը ունենալով ավելի վստահ օգտվեն այս նպատակային ծրագրերի շրջանակներում նրանց ընձեռված իրավունքներից եւ հնարավորություններից։ Արձագանք Տիկին Պողոսյան։ Նորից ներողություն եմ խնդրում, Տիկին Ավանեսյան։ Ես 3 բալիկ ունեմ, ես անցել եմ արդեն 16 տարի բոլոր այդ փուլերը, ընտանեկան բժիշկները այդ գործը անում են արտակարգ, ասեմ, իրոք, այդ ինստիտուտն աշխատում է։ Նրանք իրազեկումը անում են, և դա լրիվ նորմալ է, և պոլիկլինիկաներն են դա անում։ Նորից եմ կրկնում, Տիկին Ավանեսյան, ինչ շահամոզեցիք պետական գումարով ձեռք բերված դեղերը, որոնք արդեն իսկ դեղատոմսով պետք է տրամադրվեն, դրա գովազդի անհրաժեշտությունը։ Ես այդպես էլ պատասխանը չստացա։ Տիկին Պողոսյան, մենք գովազդի անհրաժեշտություն չենք տեսնում, և սա հստակ է, իմ ասածը հենց դրան էր վերաբերվում։ Մենք տեսնում ենք պրոդուկտի վերաբերյալ տեղեկատվության տրամադրում, սակայն գովազդի կարգավորումը իրենից ենթադրում է, որ անգամ տեղեկատվությունը, որը պարունակում է տվյալ դեղի անվանումը, դիտարկվում է գովազդ, հենց իմ ասածը դրան էր վերաբերվում, որ մենք գովազդելու խնդիր չենք դնում և միտված չէ գովազդելուն։ Օրենքի նախագծում հստակ է, որ դա հանրային իրազեկում է իրականացվելու։ Ուղղակի հանրային իրազեկման շրջանակներում տվյալ դեղի վերաբերյալ ինֆորմացիան ներկայիս կարգավորումներով կարող է որպես գովազդ դիտարկվել։ Սրան է վերաբերվում։ Եվ ինչպես նշեցիք, առաջնային օղակի և ուրեմն բուժ աշխատողները ձեզ տրամադրել են տեղեկատվություն, և դուք վստահորեն անցել եք բոլոր այն ուրեմն պատասխանները և այլ ուրեմն դեղորայք եք ստացել, և սպառիչ ինֆորմացիա եք ունեցել։ Եվ մեր հենց կարգավորման տրամաբանությունը դրան է միտված, որպեսզի և բուժ աշխատողը, և լիազոր մարմինը հնարավորություն ունենան ձեզ այդ ինֆորմացիան տրամադրելու։